առաջին կազմակերպել բերվում էս միջոցառումները, ուրախ եմ, որ ձեր նախնական խոսքում ասացիք, որ մենք պատրաստվել ենք եւ այցելություններ ենք արա, այնպես որ բոլոր հարցադրումները ստանալու են առաջադ պրակտիկ դաշտից։ Պարոն Հակոբյան, թվերը հասկանալ է, շնորհակալություն ներկայացման համար, ուղղակի խնդիրների կողմից առողջապահական հանձնաժողովները փոփոխություն անում եք, միևնույնն է, կան են տրադիցիան, երեխան մտնում է, ասում է ձեռնը հետ մի հատ այսպես ցույց տու, ամեն ինչ լավ գող գանգատունես չէ, հաջողություն, գալիս ասում է վերջնական կետերին, վերջնական կետերում էլի լսում ենք տարբեր խնդիրներ, խնդրում եմ այդտեղ երևի բոլորիս ուժերը պետք է առանձին ներառենք, հասկանանք ինչ մեխանիզմ ունի անենք, վիճակագրության հարցը շատ հարցեր օգնել այդ կոռուպցիոն ռիսկերից անել, այդտեղ էլ երևի թափանցիկությունը, եթե ավելի խորանա, այլ որևէ պրոբլեմ չի լինի, եւ ձեզ նաեւ շատ շնորհակալություն այն գաղափարի համար, որը 2 տարի է ես հնչեցնում եմ, որ այո, ես համարում եմ 4 դուստրի հայր լինելով, որ աղջիկը նույնպես պետք է բանակում ծառայի, ունենան իրանց խնդիրներ։ Ես գտնվում եմ Իսրայելի բանակի օրինակի շրջանակներում, մենք ունենք հարցեր, որոնք պետք է այդտեղ աշխատենք, իրենք բոլոր ծառայություններում չեն ամրագրվում, 60%-ն է դրանց, մենք էլ նույնպես պետք է անենք, այս ժողովրդական խնդիրը։ Եվ Ամոկաչյան, եթե անդրադառնանք ՆԶՊ-ի, հա, առարկայի իմաստով, ուրեմն պրակտիկ տեսանկյունից, մանկավարժ կամ զինվորական դասավանդելու, չնայած երկու նախարարությունով եք ընտրում, ասեմ այն, ինչ որ ես զգացել եմ, երեխաները այդ առարկան չի հետաքրում եւ չեն սիրում։ Վերջակետ դնեմ սրանով, հետո անցնենք առաջ հարցերին։ Տեխնիկական հագեցումը շատ վատն է, պրակտիկ դասերի կարոտ ունեն երեխաները, իրենք են կոչերով դիմում, չեն անում, պետք է գնան քրակային հարցումներ անեն, շատ ժամանակ նշվում է, չկա, զինվորական մասերը կծված են, դրանից մի մեծ մասը, օրինակ, չգիտեմ, նույն զինկոմիսարիատներն են, գնան այնտեղ պապկաներ տեսնեն, չգիտեմ, ինչ պետք անեն, մուս ոդակծված, գնալու այնտեղ երաշտական այդ գործիքները, նա երեխաները նույնպես չգիտեն, իրենք ցանկանում են գնան առաջնագիծ այնտեղ տեսնեն, շատ հարցերը, գրքերը այդքան էլ հաջողված չեն, շատ դպրոցների չունեն կահավորում հատուկ միշտ վարժասարքերի համար, նրանք էլ որ ունեն, կողքից գծված բոլոր դպրոցներից այնքան են գնում, որ շատ արագությանում են, եւ նայած պարտումը պահպանման ծախսեր չկա, որ այնտեղ վերականգնեն։ Այդ խնդիրների շարքը այսպես կարելի է գրել, ուրախ եմ, որ մենք շատ ու շատ զինգեկերի հետ նաեւ այստեղ ունեցանք հանդիպում, բոլորը ցուցակագրեցին, եւ այդ իմաստով անպայման հետեւական ենք լինելու։ Իսկ առարկայի իմաստով, այո, աշխարհագրությունը կարևոր է իմանալ, սպորտ ֆիզկուլտուրայի դասերին լուրջ պետք է զբաղվել, բայց ինձ թվում է, որ նախնական զինվորական պատրաստության դասընթացը միայն եւ միայն կյանքում մի անգամ այդ ուժերն ավտոմատը տեսնելը չի, կամ երկու անգամ բուժիները առաջ հետ տանելը, դա իսկապես պետք է լուրջ մենք ուշադրության կենտրոնում պահենք, եւ դա նաեւ ապագա սերնդի դաստիարակման շատ այլ ուղղություններով տանող խնդիր է։ Այս իմաստով, եթե կրթության նախարարությունում այնպիսի տպավորություն է, որ ՆԶՊ-ի վիճակը բավարար է, ասեմ, որ այդպես չէ իրական մեր կյանքում, ցավոք սրտի պետք է շատ լուրջ ուշադրություն դարձնել եւ այդ խնդիրներ անել։ Եվ մեկ խնդիր է, պարոն Հակոբյան, եթե կարելի է դրան անդրադառնալ, ինչ նոր մոտեցումներ եք մշակում այդ դուք ասացիք արտերկում գտնվող մեր հայրենակիցներին, որոնք կարող են նաև ինչ-որ չափով գումարներ տրամադրելով կարողանան, եթե այնուամենայնիվ տարիքը անցել է եւ այլն, իրենք պատրաստ են հանգիստ այցելելու Հայաստան, բայց գումար տրամադրեն չվճարեն, ինչ նոր մոտեցումներ անեն, քանի որ մենք ամեն 6 ամիսը մեկ այդ օրենքի փոփոխությունը երկարացնելով շատ տեխնիկական խնդիր ենք լուծում, այդտեղ նոր մոտեցումներ են պետք, ուրախ կլինեմ նաև ձեր կարծիքը այդ հարցում տեսել։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է ոչ զննմանը, որ մենք ստիպված ենք մնում բանակ զորակոչվել եւս հիվածի ծառայողներ, ուզում եմ ձեզ ասել, որ այդպես չէ։ Ցավոք մեր հասարակության մեջ ես նշեցի, որ
մոտորապես 42% շարային ծառայության ոչ պիտանի զինծառայողն է, կամ սահմանափակումներով, ու այնտեղ սահմանափակումներով զինծառայողներ են եղել։ Ես բանակի հրամանատար եղած ժամանակ, որտեղ անմիջապես հանձնակազմ էր շատ առնչվում, շատերը չգիտեն իրենք ինչի բան է։ Ձևադրել եմ Ադրամազյան, որ մոտակի հոտվածներով ձենցարայողները չեն կարանը երկու մարտական հերթապահության, իրենք ինչ-որ ճանապարհներով խնդիրներ են լուծում, որպեսզի հոտվածներ ձեռք բերեն և որպեսզի առաջնագծում չծարայեն։ Պետք է ձեզ ուրախացնեմ, որ առաջնային զորամաս նշանակելուց հետո նրանց բոլորը 90% արդեն հրաժարվում են հոտվածներից ընդհակառակը, որտեղ այնտեղ մի քիչ ուրիշ կոլեկտիվ է և ուրիշ հասկացողություն կա, այնտեղ հայրենասիրությունը մի քիչ ավելի բարձր է, քան մինչև զորակոչվել, և շատերը ընդհանրապես հրաժարվում են և պարտադրում են, որ իրենք զորակոչեք բանակ, թե չէ պատկերացրեք այսօր մենք ինչ վիճակի մեջ կլինենք, եթե այդ բոլոր 42%-ը պահեստային զորամասերում ծառայեն։ Ինչն է հիմնական պրոբլեմը։ Պրոբլեմը այստեղ կա, հիմնական պրոբլեմը դա իհարկե է, մարզերում բուժ հաստատությունների թերիկահավորվածությունն է և բժիշկների, որոշակի բժիշկների բացակայությունը, որը զինկոմիսարիատի կից բժշկական հանձնաժողովը իրականության մեջ չի կարողանում հայտնաբերել։ Նաև այս տարի երկու զինծառայող զինապարտ բերել են, որը ուղղակի պաշտոնատար անձանց թերի աշխատանքի արդյունք է եղել և պաշտպանության նախարարի Հարամանի Համաձայն այդ երկու զինկոմներ պաշտվել են։ Բայց ընդամենը, ասում եմ ասեմ, 7400 զինապարտից ընդամենը 2-ն են, որ թերի պարտականություն է, թերի կատարում։ Մնացածը ոչ հաստատությունները համապատասխան սարքավորումների բացակայությունը։ Այստեղ նաև ուզում եմ ասեմ, որ ևս մեկ միտում կա, զինապարտը իր հիվանդությունը թաքցնում է, զորակոչում բանակ, մի մասը լավ բուժում ստանալու և զորացրվելու համար, մյուս մասը, որպեսզի իր զորացումը վերջնական լինի, տարեկետման, անընդհատ հետազոտման նպատակահարմարություն չէ։ Մենք այդ բոլոր բացթողումները գիտենք և համապատասխան աշխատանք կատարելու ենք և սա շտկելու ենք, խնդիր չի լինելու։ Երկրորդ հարցը, որ ասում եք, ես այդպես չասացի, ես իսրայելի օրենք ուզեի, որպես օրինակ դինե բացառության կինձ ծառայությունը, որպես հայտարարություն դուքն է, որ դեռևս մենք մեր պարտականությունը վիճակի կատարելու մեր հայրենիքի պաշտպանությունն ապահովելու համար։ Պապովս են, այդպես ես այդպես չեմ ասել։ Երրորդ հարցը վերաբերում էր, բանը խնդրում եմ միատ ճշտ, չէ, երրորդ հարցը, պապովս են, երրորդ հարցը ինչին էր վերաբերում։ Չէ, արդ երկրում գտնվողների։ Հա, զորակոչից խուսափողների և հետագա ծառայության վերաբերյալ։ Պետք է ձեզ ասեմ, որ ես ուսումնասիրում եմ շատ մանրամաս են այդ հարցը, այդ մարդիկ իսկականից Հայաստանի Հանրապետությունում են, թե չէ, ինչպես են խուսափում։ Ես աշխատանքները մոտ մի 7 օրով սկսել եմ այդ ուղղությամբ, երբ որ վերջնական պարզեմ ինչ է պրոբլեմը, կարտահել են, բայց այստեղ միանշանակ չէ, այն օրենքը, որ ազգային ժողով ամեն տարի ընդունում է և հնարավորություն տալիս ինչ-որ չափի գումար մուծելով զինվորական ծառայություն ստանալ, այստեղ բավականին բացել կա, նախ նրանից, որ նրանք պահեստազորի գցագրված ազնակազմ են և որևէ զինվորական մասնագիտություն չունեն, հետագայում պատերազմի վերսկսման պարագայում ինչ պաշտոններում են դրանք ծառայել, որտեղ որևէ զինվորական մասնագիտություն ունենք չեն, ասենք դա այն մարդիկ ենները, որոնք պիտի տանեք մարդի դաշ, որոնք ոչ մի բանի վիճակի չեն, ասենք սրանց ուսուցման և վերապատրաստման խնդիր ունենք, այդպիսի տարեկետում տալով, չգիտեմ, վերադառնալով
Երկրորդը պիտի մենք ավելի խորուսումնասիրման կարիք կա։ Այդ քաղաքացիներ իսկականից վերադառնում են Հայաստան Հանրապետության մոնոպոլ։ Դե գալիս են վճարում իրենց փաստաթղթերը դզում, հետո նորից թողում գնում։ Այսինք մեզ դա ձեր բերեցիք, թե նորից կորցրեցիք հնարավորություն տալու։ Եվ այսպիսի օրենքը ընդունումը որոշատ երկար չէ, ընդամենը 9 տարի, 9 տարի հնարավորություն է տալիս այդ ժամանակ ընթացքում չինչին գումարները հավաքագրել և բերել բանակից ծառայել։ Իսկ Հայաստանի Հանրապետության և 5-րդ սահմանադրությունը գրած է, որ բոլոր քաղաքացիների համար հայրենիքի ծառայությունը պարտադիր է։ Կարծում եմ, այստեղ մենք պիտի աշխատենք և ճիշտ որոշում գտնենք, որպեսզի նախ հնարավորություն չտեսեք, որ այդ ճանապարհով ծառայությունից խուսափեն, հետո մեր ընդհանուր մեր խնդիրը պիտի լինի մեր պետության կոնկրետ բանակի հնարավորությունները մեծացնել։ Այսքան։ Դուք պատասխանեք ձեզ ուղված հարցին։ Ձեզ ուղված հարցին պատասխանեք կնարելի է ձեր գնահատականը, որ ես տենց ընկալեցի, որ ընդհանրապես այդ առարկան չանցնեն, ավելի լավ է, քան անցնում են։ Տարօրինակ գնահատական տվեցիք։ Բայց ես չեմ բացառում, որ երեխաների մի մասը իսկապես կարող է պատահի, ոնց որ մյուս առարկաներին այդ առարկայի նկատմամբ հետաքրքրասիրություն կամ այլ պահանջներ ունեն։ Ինձ ավելի շատ դուր եկավ ձեր ելույթեն մյուս մասը, որ երբ որ որևէ դպրոց չունի հնարավորություն, օգտագործում է կողքի դպրոցի հնարավորություն, ես շատ լավ է։ Բանակում էլ այդպես, կռվում էլ այդպես։ Լավ է, որ երեխեքը սովորում են համագործակցել, մեկը մյուսին թիկունք կազմել։ Բայց մի ուրիշ բանի վրա եմ ուզում ուշադրություն դարձնեմ։ Այդտեղ դուք ասում եք, այդ դպրոցն էլ իր միջոցները սպառում է, պահպանության ծախսերը չեն հերիքում, որպեսզի վերանորոգի։ Հետո եք, ես այդքան քննարկեցի բյուջեն, մի անգամ չտեսա որևէ մի դեպուտատ ելնի, ասի ժողովուրդ, կրթության նախարարությանը քիչ եք փող տալիս։ Մի անգամ չեք ասել, է, մի անգամ չեք ասել, որ կարելի է այդպեսի երեխեք դաստիարակել հայրենասեր, բարոյահոգեբանական բարձր պատրաստակամությամբ, ամեն ինչի պատրաստ, այդքան փոքր տոկոսային, հնայի տոկոսային հարաբերությամբ։ Ես, երբ որ դուք մի անգամ, երկու անգամ այ բյուջեի ժամանակ ելնեք ու կրթության նախարարության բյուջեի հարցը բարձրացնելու հարց դնեք, նոր հիմա կհասկանամ, թե ինչու եք քննադատում, թե պահպանության ծախսերը չկան քանդվածները վերանորոգելու համար։ Իսկ ինչ վերաբերում է մեր տարբեր գնահատականի, ես գործնական առաջարկ եմ անում։ Մենք երկուսս էլ Երևանում ենք, պայմանավորվենք, դուք մի երկու հոգի վերցրեք պատգամավոր ձեր օգնական, ես էլ, ու գնանք դպրոցները, միասին գնանք, տեսնենք իսկապես այդ առարկայի դրվածքը ինչպիսին է։ Այդ է կլինի գործնական, թե չէ ես ասում եմ լավ, դուք ասում եք պատա, ըստ ինչ վիճակ։ Պարոն Մովսեսյան, մինչ ձեր արձագանքելը ես ուզում եմ տեղեկացնել, որ այս խորհրդանական լսումներից առաջ հանձնաժողովը նախաձեռնել էր այդ ձեր Երևան քաղաքի 4 ավագ դպրոցներ, որին մասնակցել է նաև պատգամավոր Թևան Պողոսյանը, և մենք դիտարկումներ ենք անցկացրել, գնահատել ենք իրավիճակը, զրուցել ենք ձին ղեկերի հետ, տնորենների, աշակերտների հետ, դասասենյակներն ենք մտել, տեսել ենք ինչպիսին են պայմանները, արդյոք ավտոմատ վարժասարքեր ունեն, թե չունեն, այսինքն այն հարցադրումները, որ հնչում են, դրանք ունեն որոշակի հիմքեր պատգամավոր այցելությունների իրականացրել։ Խնդրեմ, պարոն Պողոսյան։ Շնորհակալություն։ Ոչ միայն այցելություններն են եղել հիմք, այլ նաև ձեզ տեղեկացնեմ, որ անցած շաբաթ նաև մոտ 60 զին դասախոսների հետ այստեղ, այս նույն սենյակում, այդտեղ իրենք նստած հանդիպել ենք, քննարկել ենք։ Ցավում եմ նրա համար, երբ որ ասում ենք, որ դուք ունեք խնդիր, երեխաները այդ առարկան չեն սիրում, դուք հասկանում եք, ես ասում եմ, հանեք դպրոցից։ Ոչ թե հանեք, այլ գործեք նենց անեք, որ այդ կարևոր առարկան դառնա սիրելի և բոլորը անեն։
պետքի այլ ընթերցանություններ անել, ըստեղ ոչ թե մենք դատարան ենք եկել մեկը մյուսին ապահովացուցի, այլ եկել ենք մի տեղ, որտեղ բոլորը սրտացավ են և ցանկանում են լուծում գտնել։ Ցավում եմ նրա համար, որ առաջինը չեք հետևել, թե Թևան Պողոսյան կոնկրետ պատգամավորը քանի առաջարկի արել կրթության ոլորտում գումարներ բարձրացնելու, և երբևէ չեք լսել բոլորի ելույթներս բյուջեին վերաբերվող, և նրանից հետո ինձ առաջարկեք անում, թե ով է ամենաշատը կամ քիչը խոսում գումարներ ավելացնելու։ Միաց ուսումնասիրեք, մինչև նոր եկեք, և ցանկացած միտք, որ այստեղ ես արտահայտում եմ, հիմնված է կամ պրակտիկ, կամ իրական, կամ անձնական, կամ կողքից ստացած նաև գրավոր հիման վրա, անիմաստ տեղը չեմ խոսած, որևէ մի հարցի շուրջ, այնպես որ այդ առաջի հարցում։ Երկրորդ խնդրին, երբ որ ասում էի, որ նախնական զին ստուգումը, բուժզոնումը ինչպես է անցնում, իմ ամուլի գործընկերներին խնդրում եմ սա հետո ապահովեմ որևէ շարքման չօգտագործել, սեփական փորձից եմ ասում, հարազատ քրոջս տվել։ Առաջինը դեկտեմբերին 18 տարեկան էր լրանում, չէին կանչում, նոյեմբեր ամսին հարց եմ տալիս, ի՞նչ ես անելու, բայ սա պետք է գնաս ծառայես, ասում է չեն կանչում, հատուկ ինքն է գնացել իմ խնդրանքով, Զին կոմիսարիատ, պարզվել է թղթերը չկան, գրանցվել են, դրանից հետո գնում է, ուղարկում է ստուգումներին, ստուգումներից գալիս է, հարցնում է, ինչպես է անցնում, ասում է մտանք, ասես ձեռներս ես ցուստու, դե լավ է, գնա, հետո խնդիր կլինի զին, բանը ավելի ուժ, բանում զինվորական հոսպիտալում կստուգեն, այն ինչ որ ասել եմ, պրակտիկ իմ կյանքում տեղի ունեցած իրականությանը անպատասխան, ինձ էլ չասեք Երևան քաղաքում, այլ շրջանում մարզի խնդիր չկա, ես ասում եմ, կա այդ խնդիրը, այդ խնդրով պետք է զբաղվել, թե ոնց ենք զբաղվելու, չեմ իմանում, ցավում եմ, բարձրացնում եմ խնդիրը և պետք է քննարկենք, բոլորս միասին, դրա համար խնդրեցի, որ ուշադիր լինեք, նորից ասեք, մեկ անգամ եւս, 17-ում էլ պետք լավ ստուգել, 18-ում էլ լավ պետք ստուգել, դա միայն այս ոլորտը չի։ Այսօրվա դրությամբ սոց փաթեթին օգտագործողները մինչև հունվարի 1-ը, եթե չանցան բանը, չեկապները, չեն կարողանալու հաջորդ տարի օգտվել, 45%-ն է գնացել մենակ, կամ մեր ազգը չի սիրում զինվորական ստուգում, կամ նաև բժիշկն է ասում, դե լավ նորմալ ես, դեմքիդ նայեց, սովետական ժամանակ մերն էլ է նույնը եղել, ես էլ եմ չէ անցել այդ նույն բաները, մտել ենք նայել ենք, ասել ենք հող գանգատուն ես, ասել ենք չէ, ասել ենք գնա, այդ բանը պետք է վերացնենք, ասածս դրա մասին է։